Marta, privet. Shtagas. Metroyma hipkasnis. Լրագրող Արմինե Պետրոսյանն է, սպասում է գործընկերոջը, Մարթային, առանց օպերատորի նկարահանումը սկսել չի կարող, Արցախում միասին են աշխատել, սիրելի գործով այսօր էլ միասին են զբաղվում արդեն Հայաստանում. Մինչ Մարթանքը ժամաներ Արմինեն հանդիպեց իր Ստեփանակերտի բարեկամներին, որոնք նույնպես բռնի տեղահանումից հետո հաստատվել են Երևանում։ Ինչ կա չկա, հունցս, մին կուճիր խուսելուց հետո Արմինեն հրաժեշտ տվեց բարեկամներին, զրուցելու հերթիիններ, շատ հարցեր կային։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առաջ արցախցիների մեծ մասը գուցե չի էլ հիշում, թե ինչով էր զբաղված, բայց ոչ Արմինեն, ասում է, լուսաբանում էինք օրորի զարգացող և սիրունացող Արցախի առօրյան։ Միջև սեպտեմբերի 27-ը մենք լուսաբանում էինք խաղաղ ու զարգացող Արցախի առօրյան կյանքը։ Սեպտեմբերի 27-ից հետո արդեն ամեն ինչ փոխվեց, բնականաբար։ Արմինե Պետրոսյան, 25 տարեկան է, լրագրող, մասնագիտությամբ քաղաքագետ։ 2020-ի փետրվարից աշխատել է Արցախի հանրային հեռուստաընկերության լրատվական բաժնում։ Շրջափակման վերջին ամիսներին վարել է Պաշարված Արցախ հաղորդումը։ Համատեղության կարգով աշխատել է Արցախի պետական տեսչությունների կառավարման կոմիտեում որպես մամուլի խոսնակ։ Հայաստանում զբաղվում է լրագրողական գործունեությամբ։ Վեր է խոյանում Արցախի Հանրապետության դրոշը, տեղադրված է զինանշանը, պետական բոլոր միջոցառումների ժամանակ հնչում է Արցախի Հանրապետության օրհներգը, բոլորիս ոտքի հանելով և հիշեցնելով, դժվարությունները ժամանակավոր են, մնայունն այդ դժվարությունները հաղթահարած պետությունն է։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հարությունյան, օրլրատվական։ Սրանք 2020 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի կադրերն են։ Ճշնամուս անձազերծած պատերազմը, որը պետք է 44 օր տևեր, փոխեց ամեն ինչ՝ կյանքը, ծրագրերը, երազանքները և գույները ընդհանրապես։ Լրի մեր կյանքը փոխվել էր։ Մեր շուրջը ռուս խաղապահներ էին, զինվորականներ էին, պաշտպանության բանակին, մեր շուրջը արիացած կանայք էին, ծնող կորցրած երեխաներ, այրյաց որդի կորցրած մայրեր, տեղահանված հազարավոր քաղաքացիներ, ու մենք պետք է լուսաբանեինք նրանց կյանքը արդեն, այն տրամադրությունը, գույները, երանգները արդեն չկային։ Արմինեի ընտանիքը Շուշիի շրջանի Քարինտակ գյուղից է, փաստորեն տեղահանվել են երկու անգամ, առաջինը 2020-ին, երբ հայրենի գյուղը հայտնվեց Թշնամու տիրապետության տակ և նրանք տեղափոխվեցին Ստեփանակերտ։ Այստեղ արցախցի լրագրողների մի մեծ բանակ կար, որի պայքարի ճակատը և առաջնագիծն էր և հեռուստատեսային տաղավարը։ Դիվանքի պահպանությունը ամենաբարձր մակարդակով է երաշխավորվել և կարծում եմ, որ այդ ուրեմն երաշխավորությունը, որ տրվել է, անպայման կատարածվի և ինչպես դադիվանքը մնա հայկական։ Բարև ձեզ, պարոն Բաբայան, շնորհակալություն հարցազրույցի իրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավիրելու։ Փորձում էին ոտքի կանգնել, առաջ շարժվել, չնայած հետպատերազմական ծանր վիճակին ու ապրումներին, սակայն Թշնամին իր դավադիր ծրագիրն ուներ։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ին փակվեց Արցախ-Հայաստան կյանքի ճանապարհը։ Դժվարություններ բնականաբար, ինչպես բոլոր 120 000 արցախցիները, մեր ընտանիքը ևս տեսավ, սննդի պակաս կար, դեղորայքի պակաս կար, բայց փորձում էինք հաղթահարել ու այդ ժամանակ հնարավոր է դժվարություններ թվում, բայց որ հիմա Հայաստանից ու այդ հեռավորությունից ենք նայում այդ դժվարությանը, դժվարություն չէր, ուղղակի փորձություն, որ պիտի հաղթահարեինք։ Բարև ձեզ, անցնող օրերը զերծ չէին իրար հերթ չտվող ադրբեջանական սադրանքներից։ Միգուցե դիրքորոշում փոխվի և իվերջո հասկանան, որ այլ ճանապարհ կան Արցախի ժողովրդին փրկելու, նրա ինքնորոշման իրավունք ճանաչելու ճանապարհով չկա։ Հուսանք։ Միջազգային իրավունքի սկզբունքները, սակայն, մեր Թշնամու համար չէին, նրանց սկզբունքներն այլ են,
թալանելը, խլելն ու յուրացնելը։ Օրինակ 20-ից հետո ես մերտան կադրերն էի տեսել Քարինտակից, ոնց էին մտել ու այնտեղ ապրում էին։ Բայց Արցախից հեռանալու սցենարը քչերն էին պատկերացնում։ Ասում է, դրսից եկող ազդակները տարածաշրջանային զարգացումներն ու հայտարարությունները ստիպում էին պատկերացնել, բայց չէին ուզում հավատալ, որ կգա այդ օրը։ Իսկ ներքուստ ինչ-որ մտահոգություն կար, անհանգիստ էին։ Ես օրինակ հիշում եմ, որ մի տեղ էինք գնում, դա 2020-ից հետո առավել շատ։ Մի տեղ էինք գնում, ես հեռախոսս հանած նկարում էի ու ինձ միշտ բռնացում էի այն մտքին, որ հետո Արցախը չլինի, գոնե այս նկարներն ու տեսանյութերը ունենանք։ Այսինքն մենք ներքուստել էինք դա ազգում, այդ ամենի մասին խոսում էր աշխարհը, երկիրը, պետությունները, բայց չէինք ուզում հավատալ։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին աշխատանքի էր, գնացել էր ընդմիշման, կես օր էր, երբ լսվեց առաջին պայթյունի ձայնը, մայրաքաղաքը հրետակոծվում էր, տնից չէր կարողանում կապ հաստատել ընկերների հետ։ Ես իմ հայրիկի ստիպեցի, որ ինձ էլ տանի այնտեղ, իհարկե շատ լավ հասկանում էի, որ ես այդքան ուժեղ չեմ գնալու, պատերազմ ուսաբանելու կամ խոցված քաղաքացիական օբյեկտներ այցելելու, տեսանկարահանելու, բայց ես ուզում էի լինել այնտեղ, որտեղ իմ ընկերներն էին, ու ես գնացի հեռուստատեսություն, արդեն ոչինչ անել չէինք կարող, որովհետև կապ չկար, լույս չկար։ Ու ես հիշում եմ սեպտեմբերի 20-ի առավոտյան մեր հարևանների երկու երեխաները, աղջիկ երեխաներ, 8 տարեկան, ու մեկը մյուսին ասում է, Երանի, ամեն ինչ լավ լիներ ու դպրոց գնայինք, չէ։ Ու այն մյուս երեխան ասում է, հա, ավելի լավ է դպրոց գնայինք, ու այդ երեխաները ես վստահ եմ ամեն առավոտ բողոքում էին, որ շուտ արթնանում են, դպրոց են գնում, ու այդ օրը իրենք մեծի նման Երանի էին տալիս, որ դպրոց գնային։ Արցախի հանրայինում լույս և կապ չկար, բայց ուզում էին ինչ-որ բան նկարել, ճեղքել տեղեկատվական բլոկադան, գոնե YouTube-յան ալիքի միջոցով, նաև վավերագրելու համար։ Արմինեի թեման այն մարդիկ էին, ովքեր վառարան էին տեղադրել շենքերի պակերում, կերակուր էին պատրաստում։ Դժվար էր աշխատելը, քանի որ մարդիկ լրակյաց էին դարձել, ոչ մեկին չէին վստահում, մտավախություններ ունեին ու չարացած էին աշխարհի վրա։ Գնում ենք մեր թաղամասը, ու ես շատ լավ գիտեի, որ այդտեղ ամեն դեպքում ես ջերմ կընդունեն։ Այնտեղ բոլորը կադրեր անում ենք, բայց ոչ մեկ հարցազրույց տալ չի ցանկանում։ Հիշում եմ, որ գնացել էի կարդալու իմ տեքստը, այդ 4-5 նախադասությունը, ես 5 անգամ կարդացել եմ, որ կարողանամ իմ զգացմունքները զսպել, չերևա, որ ես ինչ հոգե վիճակում եմ, բայց ես մինչև այսօր, երբ նայում եմ այդ ռեպորտաժը, այդ իմ կարդացած տեքստը, զգացվում է ինչ հոգե վիճակում եմ։ Այստեղ երեխաներն իրենց կորցրած մանկությունը փորձում են բակային խաղերում գտնել։ Իսկ ավակները ցավը սրտներում, լուրի եւ մտահոգ օրվա ճաշտ են փորձում պատրաստել։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Դա դարձավ իմ վերջին նկարահանումը Արցախում։ Ցույց է տալիս իրենց բակում արված վերջին լուսանկարները խաղացող երեխաներին, փայտի վարարանի վրա կերակուր պատրաստող կանանց եւ զինվորականին, ով անցակետը անցնելուց առաջ այրում է իր համազգեստը։ Շորերն է այրում, թե փալ։ Հա, շորերը, չէ, շորերը։ Սա էլ ամեր բակը, այդ վարարանները, սա մեր բակի երեխաներն են։ Այստեղ նկարում են այդ նույն երեխաները։ Քարինտակի կորստից հետո ես ծննդավայր կորցրեցի, բայց իմ շրջապատը, իմ ընկերները, իմ կողքին էին։ Հիմա ես ամեն ինչ եմ կորել, թե ու իմ հայրենիքն էր ինձ հետ, Արցախն էր ինձ հետ, հա, թե կուս Քարինտակը չկար, Շուշին չկար, ցավոտ էր շատ, բայց գոնե Ստեփանակերտը կար, որը ոչ պակաս հարազատ էր ինձ։ Արցախից դուրս եկան սեպտեմբերի 26-ին ընտանիքով, կյանքի ճանապարհը վերածվել էր տառապալից մի երթուղու, որը թվում էր ծայր ճունի, կորնիձոր հասան 32 ժամում։ Ես փորձում եմ իմ հիշողությունից ջնջել այդ 32 ժամվա ապրումները, որովհետև շատ ծանր ապրումներ էին այն առումով, որ կողքի մեքենայում երեխաներ էին, մանկահասակ, ծերեր, սոված, ոչ ոք չգիտեր, որ այդքան երկար ճանապարհ է անցնելու, իսկ իմանալու դեպքում էլ ոչինչ չունեին իրենց հետ վերցնելու։
Ասում է, Հայաստանի լրագրողական համայնքը այդ շրջանում եւ մինչ օրս շատ կուռ եւ համախմբված գործեց։ Արմինեի խոսքով իր բոլոր արցախցի գործընկերներին աշխատանքի առաջարկ է արվել տարբեր լրատվամիջոցներում։ Գլխավոր խմբագիրը Նորայրը ինձ զանգահարեց ու ասաց, որ աշխատանքի առաջարկ կա, մենք աշխատելու ենք մեր թիմով Հայաստանի հանրային հեռուստաընկերության հետ։ Հետո մեդիա նախաձեռնությունների կենտրոնը այստեղ համախմբեց մեզ մի հարթակում արցախցի լրագրողներին, հաղորդում ենք պատրաստում, ես ու իմ գործընկեր Մարտան։ Արցախցիների մասին են նրանց պատրաստած տեսանյութերը, այն մարդկանց, ովքեր փորձում են աշխատանք գտնել կամ ովքեր հասարակական հիմունքներով են աշխատում, ֆինանսական լուրջ խնդիրներ ունեն, բայց փորձում են ոտքի կանգնել, գործ հիմնել, կյանքի կոչել նախաձեռնություններ, պահպանելու համար Արցախի մշակույթն ու ավանդույթները։ Ներկայացնել ենք այն արցախցիների պատմությունը, ովքեր Արցախում աշխատում էին ու նույն աշխատանքը շարունակում են նաև Հայաստանում անել։ Փորձել ենք վերնագրել 5 գաղափարներ, նոր հնարավորություններ այդ ձևով, փորձենք տեսնենք ինչ կստացվի։ Վստահ ենք, որ աղջիկների համատեղ աշխատանքը լավ կստացվի, իսկ մեր օպերատորը շատ ավելի վստահ լինելու համար չդիմացավ ու միջամտեց, բզբզեց Մարթայի տեսախցիկը, փորձելով օգտակար լինել իր խորհուրդներով։ Մեզ և ձեզ բարի աշխատանքային օր, հաջողություն, շարունակենք Մարտա։